երկու շաբթի օրը վարչապետին կներկայացնեմ 1 միլիոն դոլարի համարժեք դրամի, այսպես ասած, հետբերումների այդ տեղեկանքները, այսինքն 1 միլիոն դոլար 1 միլիոն դոլարի համարժեք դրամ, ժողովուրդ։ Դա ի՞նչ է եղել։ Ես ձեզ ասել եմ այդ մասին, պարզապես շահերտավոր բերքահավաք է տեղի ունենում, մեր արած աշխատանքի արդյունքները արդեն շոշափելի են, եւ հետագա այս տարվա վերջի աշնան ձմեռվա այդ ամիսներին, աշնան եւ ձմեռվա վերջին ամիսներին մենք կբերենք մի քանի անգամ ավել միլիոն դոլարի մուտքերը, այո, այո։ Արդեն մի մասը բարձրավոլտից է։ Ինչ են արել։ Լուսանշան պողակից բարձրավոլտ։ Մարամասները խնդրում եմ, մարամասները արդեն, եթե հարց տալիս եք, եկեք վերջացնեմ, հա։ Ուրեմն մարամասները կներկայացվի գործը, հարուցված գործը, երբ որ կփակվի, կներկայացվի մարամասները։ Ավելի շատ իրավապահ մարմիններին պետք է դիմեք մարամասները ներկայացնելու համար։ Ես պարզապես ասում եմ, որ ամրագրել ենք եւ երկու շաբթի օրը այս փուլի վերջնական վճարումները կլինեն, հա, եւ 1 միլիոն դոլարի տեղեկանք կամ դրան համարժեք դրամի տեղեկանք կներկայացնենք վարչապետին։ Մենք վերջացրել ենք ագրարային համալսարանը, նախկին ռեկտորը համաձայնվել է 350 միլիոն դրամի հետբերումն անի պետ բյուջե, պետության հասցրած վնասի հետբերումն անի պետ բյուջե, եւ հիմա իրավապահների հետ հասկանում ենք դրանց ճանապարհը։ ԵՊՀ-ն առաջիկայում կվերջացնենք, լուրջ խախտումներ կան ԵՊՀ-ում եւս։ Հիմա չեմ ասելու ինչ խախտումների մասին է խոսքը։ Արտաշատ չէ, գումարն է վերջնական, չի դրա համար որից է բան չեմ կարող ասել, բայց կարող եմ ասել, որ նախնական տվյալներով մի երկու անգամ կամ ավել գերազանցելու է ագրարային համալսարանին։ Դա վերջնական տվյալներ չեն։ Ջոերում ենք վարչապետի հանձնարարությամբ, ջոերում ենք անում ուսումնասիրություններ, Արտաշատ ջոն առաջինը կվերջացնենք առաջիկայում եւ կներկայացնենք, հավանաբար ջոերը առանձնացված կամփոփենք եւ կներկայացնենք հանրությանը։ Այս պահին քրեակատարողական, այո, խախտումները բավականին մեծ են։ Այս պահին քրեակատարողական հիմնարկներում եւ վարչությունում եւ աջակցություն դատապարտյալների հիմնադրամում ենք անում վերահսկողություն, ելի արդյունքների մասին կտեղեկացնենք։ Ավարտում ենք նաեւ ձեր հարցի պատասխանը, որպեսզի անցնեմ ձեր հարցի պատասխանին, ավարտում ենք Անի համայնքը, Մարալիքի եւ մնացած 16 համայնքների ուսումնասիրությունը, նաեւ ազատամուտում կան չարաշահումներ կան Անի համայնքում, երկու շաբթի օրը կամ երեք շաբթի օրը կամփոփենք ու հաջորդ կառավարության նիստին կներկայացնեմ նաեւ դրանք։